Կյանքը տալիս է, այն պետք է վերցնենք։ Ամեն հնարավորություն պետք է օգտագործենք։ Ջան, մարմնով շատ նուրբ ես, բայց հոգով նկատվում է դա, բավական ուժեղ մարդ ես։ Ինչն է քեզ ուժ տալիս։ Եթե մարդ իր կյանքում ունի նպատակ, ուզում է ինչ-որ ինչ-որ բաների հասնի, պետք է միշտ պատրաստ լինի ամեն ինչի, ամեն փորձություն կարողանա անցնի, որ ես հասա ֆինալ, դա իմ նպատակն էր, կոնկրետ հիմա այս նախագծում, ես հասել եմ, ես շատ ուրախ եմ։ Ձյան, անկեղծ սիրում ես։ Սիրում է Ձյանան որևիցի մեկին։ Չգիտեմ ինչ պատասխանեմ։ Ինչ ձեռք բերեցիր այստեղ, որ չունեիր։ Փորձ։ Իմ համար դա ամենակարևորն է։ Ձյան, մեքենան թե ճանաչումը։ Պարը։ Ձյանան քանի տարեկան է իրեն զգում։ Զգում եմ ժամանակ առ ժամանակ ինձ զգում եմ շատ փոքր, ժամանակ է լինում, որ շատ մեծ եմ ինձ զգում, նայած, երբ իմ տարիքին 20 տարեկան եմ ինձ զգում։ Իսկ հիմա Ձյան այս սիրտը ինչ ա ուզում ամենից շատ։ Ամենից շատ ուզում եմ հասնեմ իմ նպատակին, նպատակներին ուզում եմ հասնեմ։ Ես քեզ հաջողություն եմ ախտում։ Շնորհակալ։ Діанна! Այո, ծափարենք իսկապես շատ աշխատասեր և տաղանդավոր Դիաննային։ Եվ սկսենք Գագիկից, խնդրեմ։ Երևի թե գրկվեմ, որ ասեմ ես այսօրվա այս շոուի ժամանակ սոլո համարները բավականին ստացված էին, ստացված էին նաև սա։ Ձյանայի համար պետք ասեմ, որ ինքը ամեն իր կատարման մեջ փորձում է արտիստիզմ դնել և դա իրեն հաջողվում, անգամ այս փոքր տեղում շատ կարողացավ արտիստիկ լուծել իր կերպարը, կերպար ներկայացրեց այս փոքր ժամանակահատվածում, թե տեխնիկապես կատարածը մաքուր էր, պիրուետները հստակ, ամեն ինչը։ Այն եթե դու ունեիր մի փոքր ասելիք, որ դրել էիր ես համար, ես կարծեմ, թե լրիվ տեղ հասավ, ապրես։ Շնորհակալություն։ Վարդուհին։ Ձյանա, դու վառ անհատականություն ես և ամուր կանգնած ես ոտքերիդ վրա և յուրաքանչյուր պարի կատարման մեջ լիովի ներդրում ես քո բոլոր ուժերը։ Շատ ափսոսում եմ, որ այսօր եզրափակիչ փուլում ենք մենք բոլորս գտնվում, քանի որ կարծում եմ յուրաքանչյուրը դեռ ունեք աճելու և բարգավաճելու տեղ։ Ժակլին։ Ես նույնպես շնորհավորում եմ քեզ և համաձայնվում եմ կոլեգաների հետ, դու իրոք վառ անձնավորություն ես ու ամեն քո կատարումի մեջ դնում ես յուրահատուկ ոչ երևի, այնպես կարելի է ասել, կամ յուրահատուկ կերպար ստեղծում ես, ամեն անգամ ստեղծում ես յուրահատուկ կերպար։ Շնորհավորում եմ քեզ։ Եվրոդոլֆ։ Դիանա, ուրեմն քո ինտերվյուի ժամանակ հետարքիր բան ասացիր, որ երբ որ հարցրեց Գրիշան, ինչ պետք է կյանքից, ասիր պետք է վերցնեմ, բայց ինչն է հետարքիր, որ
ինչքան տալիս ես, այնքան վերցնում ես, այսինքն պատահական չի, որ դու այսօր ֆինալում ես, այսինքն այնքան ես տվել, որ քաղում ես հետ։ Ուրեմն սա չմոռանաս հանգարտ։ Եվ դա բնական է։ Վերցնեմ, չէ, դուր, որ վերցնես, ու ես դրա համար եմ շնորհանալ, որտեղ դու միշտ էլ տալիս ես ու լիո, լիաթոք ասեմ, ու ճիշտ նկատվեց, որ քո փոքր մարմնի մեջ շատ ուժով մի հատ անձնավորություն է, բանով, will power, կամքի ուժով, կամքի ուժով, ու այդ կամքը տա, որ քեզ կարողա շարունակի տենց վերցնելու, այսինքն, շատ լավն էր, տվեցիր, վերցրեցիր, այսօր հասել ես ստեղ, շնորհավորում եմ քեզ։ Շնորհակալություն։ Դե ինչ ցել հեռուստայի տողներ, ասեմ, որ Դիանան կարող է ոչ միայն լավ պարել, այլ նաև վարել։ Իհարկե Դայվո Մաթիս ավտո մեքենան։ Քրեակենք նրա ավտին հերթական համարն է 0-4։ Ճանապարհում ենք։ Հիշեցնեմ, որ եթերում եզրափակիչ համերգն է, իհարկե Շանթի եթերում, և այն եզրափակում է Ձինան և Գարիկը, բեմադրիչ Գևորգ Մարկոսյան, Պասա դոբլե, դիմավորեք։ Այս, բարձ ձեզ, համեցեք։ Մանվելի Ալեքսյան հայրս, եղբայրս Դավիթը և մամաս Քնարիկը։ Եվ աղբերս, հիմա մեր հետի Արմեն Ալեքսյանը, բրեյկեր, ծառայի հայրս բանակում։ Սա է մեր ընտանիքի կազմը։ Ուս քանի ամիսա իրոք այս ծրագիրը մեր բոլորին ոտքի է կանգնացրել, ուրախանում ենք, ոգևորվում ենք, տխրում ենք։ Բնականաբար ոնց էլ բոլոր ծնողները, այնպես էլ ես, Քիտան մեջ ապրում էր, կարող, հոգնածությունը, որ դարձավ, բնականաբար շատ հոգեպես տանջում է, բայց ուրախանում, որ ես պրոյեկտում է, ու բավականի հաջողություններ է հասել, աստպասը ավելի մեծ բարձունքների հասնի։ Որ պրծում եմ նորսությամ կարոտ էր, մինչև ես ժամինակ չիլ մտացելու կարով էր ընտանի իկմասնեցներիք, ամողջորին պարի մեջ եմ մետում, բայց ինչ խոսք զանգեր ընթացքը մորվան մեջ, կապ պաշպանել և այլան տեղեկություններ։ Գարիկը ծնվել է Երևանում, մեծացել է Երևանում, բայց մնացել է շատ մշեցի, իսկական մշեցի։ Մենք մի անգամ գնացել ենք ձուկ բռնելու մեր յուղի գետում, դե ինքը ձեռով էր բռում իսկ ձուկը, միամի ձեռքը մեծրեց քայտակ ու սենց ձեռքը բարձրեց օձ էր, մատը կտել էր օձը, ու տեսանը միջև հիմա իմ աշխիտակը, իհարկե ջրային օձ էր, շատ ինքը թույն չունի, ինքը գլխապուտիկ տեղավ, իրար հետ ենք ու մարդ չկար, ես շատ էի վախեցա, անհանգստացա, հետո գնացինք բժշկի, բան ամեն ինչ նորմալ էր, բայց այդ դեպքը ամբողջ կյանքում իմ մեջ տպավորվել է։ Արմենը ստեղի իմ ընկերներից ու եղբայրից ավելի անհանգիստ է, որտեղ մեր կողքին չի ու մենք իր կարիքն ենք զուգում շատ, ինքն էլ բնականաբար մեր, ամբողջ զորքին ոտքի է կանգնացրել ու ակտիվորեն համ քվեարկումը, համ անհանգստանումը իմ համար։ Ընտանիքը նախ այնտեղն է, որ ես ինձ ամենը հանգիստ եմ զգում, միգուցե մյուսները ասենք դրսում կամ ընկերների կամ շատ ժամանցի բարերում են իրան շատ հետաքրքիր լազում, իհարկե դա էլ, բայց ես ամենահանգիստ ու ապավոր, նույնիսկ ասենք հաց ուտելուց, եթե տունը չեմ ուտում, նենց չի նստում իմ վրա, կամ ընտանիքիս հետ ամեն ինչը հանգիստ է, ամեն ինչը թե հոգեպես, թե ֆիզիկապես ես տանեմ։